Բակտերիաներն անտեսանելի են եւ ամենուր։ Որոշ բակտերիաներ կարող են թեթև հիվանդությունից մինչև համաճարակների պատճառ դառնալ։ Վարակիչ հիվանդությունները խլել են միլիոնավոր կյանքեր, ավելի շատ, քան պատերազմները մարդկության պատմության ընթացքում։ Հակաբիոտիկների կիրառումը նվազեցրել է վարակիչ հիվանդություններից մահացության դեպքերը, բայց հակաբիոտիկների ոչ ճիշտ օգտագործումը, չարաշահումը եւ բուժման ընդհատումը նպաստում են դրանց ազդեցության նվազեցմանը եւ հակաբիոտիկների նկատմամբ կայունության առաջացմանը։ Արդեն իսկ 30 ազդող նյութերի արդյունավետությունը նվազել է եւ գնալով նվազում է։ ԱՀԿ-ի հաշվարկներով, եթե շարունակվի հակաբիոտիկների ոչ ճիշտ օգտագործումը, մինչեւ 2050 թվականը դրա հետևանքով աշխարհում կմահանա շուրջ 10 միլիոն մարդ։ Առողջապահության նախարարությունը կոչ է անում ընդունել հակաբիոտիկն այնպես, ինչպես նշանակել է բժիշկը, ժամանակին ստանալ պատվաստումները, պատշաճորեն նվանալ ձեռքերը։ Հակաբիոտիկները կարևոր եւ արժեքավոր ռեսուրս են։ Եկեք միասին ապահովենք դրանց ազդեցության արդյունավետությունը։